Մը պատակամրված գործողություն կատարի իրա կյանքի եւ առողջության պահպանման համար։ Հասկացա՞ք։ Մը պատակամրված գործողություն կյանքի եւ առողջության պահպանման համար։ Եթե վտարը ունեցի կամ մոլորվել եմ, խմբի մի մասը, ինչու՞ մի մասը, մեծ մասը հայտնում է ստրեսային վիճակում, ճիշտ է։ Առաջի հերթին պետք է մարդ դուրսգա ստրեսի, ստրեսից դուրս գալուց հետո պետք է կոնկրետ գործողություններ կատարի։ Տեսնի, վնասված մարդիկ կան, դեկետ վնասված մարդ կան, թե արյունավորությունն է, թե ինչ է, դադարեցին է արյունավորությունը, դու կարող ես բժշկական օգնություն, թե ասում ես իրականապես եւ այլ, առաջի բժշկական օգնությունը, ահա, մարդկանց առաջի բժշկական օգնությունը ճիշտ տվեցի, ստրեսից դուրս բերելու խոսքի միջոցով կարող արկավորա մեկի վրա գորալ, ապտակեր, որ ինչը ուշքի ջա, տարբեր միջոցների կիրառումով դուրս է բերում ստրեսային վիճակի։ Մի ստրեսային վիճակի դուրս եկավ, ընդհանուրի մեջ լինում են մարդիկ, ովքեր որ ունեն առաջնորդի բոլոր չէ հատկությունները, այսինքն այդ մարդը սկսում է կամաց-կամաց իր շուրջը համախմբել մարդկանց ու տալ առաջադրանքներ, այսպես է խմբի մեջ պետք է առաջնորդը հասկանա, ասենք աբուլը ինչ հնարավորություններ ունի, ինչ առաջադրանք տա աբուլին, որ աբուլի համուղեղը համֆիզիկական ների, որպեսզի ինքը կարողանա նպատակամղված գործողություն կատարել ու հոգեբանորեն չընկճվի։ Եթե հոգեբանորեն ընկճվեց, իր գոյատևման ընթացքը շատ ծանր է ալի, հնարավոր է որ կարողանա երկար գոյատևել։ Ինչ են կանում, աշխատանքի բաժանում են, նայում ենք բնությանը, մեզ տան շինանյութ է պետք, ճիշտ է, նայում ենք բնության մեջ քարը, քայլեր, կախված նրանից, թե ինչքան ժամանակ պետք է մեզ մնանք այդ տարածքում, ըստ դրա, որոշում ենք կայացնում ժամանակավոր կացարանի կառուցման ձևի, ավելի թեթև կացարան կառուցելու, թե ավելի հիմնավոր։ Ուրեմն կացարան կառուցելու համար պետք է տրվի տարածք, պետք է նայվի, որ մշտական հողը տոնակ չլուծվի, պետք է հավաքի փայտ, քար, ու ըստ դրա կառուցվի կացարան։ Հիմա ես ձեզ մի երկու-երեք կացարանի ձեր ցույց կտամ, որը ժամանակավոր կացարան է, հետո հիմնավոր կացարանի համար մեծ դերաններ ունենք, բայց այն ես փոքր մակետի վրա կբացատրեմ ոնց կառուցվի այդ մի քիչ հիմնավոր դերաններով կացարանը։ Ուրեմն հնդկական ցեղերի ազտեկները, ինքերը մշտական իրանց հետ ցած մի խուրջ փայտերի խուրջ են կաշտալիս, չէ, կապած իրանք ջու հետևից, տանում էին, հետո ժամանակավոր կացարան էին, չէ սս կարություն, իրանք այսին տանում էին, ջուտի, տեսել է, գիտեք, լսել է, չէ, այդ ինչի համար, ոնց են իրանք կարություն դրա այդպես կացարան, ուրեմ, որպեսի մենք ճիշտ կարուցենք, ասենք վերցնում ենք երկու հատ կաշտայք, կապ ունենք, ասենք մի մետր, չէ, ահա, դրում ես մեկ էստես, հողի մեջ, մի ծայրից էլ նույն ձեր, ու այս շարավղով գծում, կլոր, գծեցի, կլորը գծեցի, ճիշտ է, հիմա սրանով կարուցում ենք ժամանակավոր կացարան, ուրեմ կլորի դնում ենք էսպես, կլորը արել ենք էսպես, չէ, երկու հատ էս ձևա գալի, խրում ենք հողի մեջ, ոչինչ, այդքան էլ հրաշի։ Չէ, կապում են, չէ, հետո արդեն։ Այս, ու կապում են, կացարանա, չէ դարում, պատկերացրեցի։
Հետո դերերներով սարքում է, մի կողմը մի քիչ լայն է սողում, որպես մուտք։ Սովորաբար մուտք տանում եք արևելքի կողմը, որպեսզի լույսը ծակի, ծիմացակ։ Սա մի կացարանի ձև, այս կացարանի ձևից հնդկական ցեղերն են շարժվում։ Ազտեկներ, ինքեր, ապաշներ եւ այլը եւ այլը։ Սա մի ձև, երկրորդ ձև։ Մետր ու կես երկարությամբ վերցնում եք երկու փայտ, որի ծայրերը սենց աչային բացում, չէ՞, բաժանարան։ Դրանք մխում են գետնին, բաղմես պայսես մխում ենք մասարում, տակիս, ու մի քնում, նայց, միոսնը զուբ այլ, ոտիտոս կմ պայսավում։ Չէ, բետա եսի, այսենց խրում ենք հողի մեջ, վերցնում ենք, իրա սա պետք երկու մետր հեռու լինի, ասենք, վերցնում ենք երկու մետրանոց միատ գերան, այսենց դնում ենք իր արանքը, չէ, թել ունենք, կապում ենք, եթե թել չունենք, ինչպես ենք մեզ թել ստեղծում, վերցնում ենք ուրենու, տարմ շիվը խունավ, այսենց գիծ ենք անում, միատ էլ ես կողմից ենք անում, սենց, չէ, հետո էսի հանում ենք, քաշում ենք, չէ, խունավը, այսենց դուս ա գալին, կտես, չէ, դուս գալու ապկություն ունի, այս թացը, խունավը, կապում ենք ու դարնում ա մեր համար ինչ պարան, ճիշտ ա, հիմա սենց կապեցին, մենք կարող ենք սա, կարվուցել երկու ուղղությամբ վրանաձև, այսի բարձրան, նրանք կարճեն, լավ չի արել, լավ ոչինչ, պատկերացրեք հիմա, այս ձևով պետ պայտերը, մի քիչ ցածրոտը չկա, սրա ոտերը կդրեք էլ է, սրա ոտերը կարճեցրեք, կարճեցրեք ուղղությամբ, հիմա պայք, որ ավելի պատկերավոր լինի ձեր համար տեսնեք, դրեցինք սա, հիմա վրանաձև կարվուցա դարում ես ձեր, ասենք, չէ, հետո ես կողմից, այսեն շարում ենք, կնոպկեն սխնեք, կնոպկեն սխնեք, ապովամ, սա դարձավ կացարան, չէ, ծասկում ես, սա մի տիպի կացարան, պահեք, հիմա սրանք հանում ենք, դարում եմ մի կողմից ծասկով կացարան, ճիշտա, նույնը, հիմա պատկերացրեք սա ծառա, աճաս ծառա, այս ծառում միջոցով ոնց կացարան կարուցենք, ինքը հարթան ծառա, ծառի բնի կողքերով այսպես, փակում ենք, նորից ծասկում ենք, չէ, սա էլ դարավ կացարան, ժամանակավոր չորսը ձևի կացարան եղավ, ճիշտա, նույն ձևի, եթե ձունա, ծառի բնի մոտ, մի տեղի ծանսք ես անում, տրամբովկա ես անում, բացվումա ձանտակ կո համար էլի կացարանա դադարնում, հիմա, ասենք թե մենք ունենք գերաններ, սա հաստ գերաններա, ուզում ենք ես գերաններով մեղ չունենք, կացարան կարուցենք, գերանից այսենց, մոտ 20 սանցիա, ճիշտա, 20 սանցի թողում եք, գերանի հալալ կեսով, սենց, կտրվածք եք անում, հալալ կեսով, երկու կողմից, 20 սանցի թողում եք, այս գերաններ եք կտրվածք անում,